Բելլա Սերգեյ Մանասարյան, գաղտնի գործակալ հետախույզ, ով զբաղվում է կենսագրական տվյալների հավաքագրմամբ։ Սույն գործը կազմում է Էրիկ Անթարանյանի ծնված օրվանից, բնականաբար առանց նրա իմացության։ Քննության ենթակա գործի աշխատանքները շարունակվում են, իսկ նոր և հրաշալի իրադարձություններ սպասվում։ Էրիկ Անթարանյան, թռիչք 20-ից 21-րդ դար։ Ի սկզբանե բանն էր, իսկ մեր գործը Էրիկ Անթարանյանը, ով 33 տարի առաջ լույս աշխարհ եկավ հենց այս օրը։ Ինչով ենք մենք ապրում, ինչով զվարճանում, ինչով հետաքրքրում և ինչը կարևորում, և այլն, և այլն։ Պարզապես Էրիկ։ Ողջույն, ողջույն, Էրիկ, ո՞նց ես։ Ողջույն։ Ողջույն, կրկին եթերում Ռուբիկոն հաղորդաշարն է և դու միացել ես հեռուստացույցի ճիշտ ժամանակին։ Եվ ողջույն։ Ես մի վայրկյան գամ երազանք պահեմ գնամ, էլի։ Նույն հասարակական տրանսպորտում, նույն ավտոբուսում սարսափելի կերպարանքներ են երթևեկում։ Պարզվում է, որ աշխարհում կան ապահովագրական ընկերություններ, որոնք մարդկանց ապահովագրում են նույնիսկ այլմոլորակայինների առևանգումից։ Փողոցով քայլում ես և տեսնում, թե ինչպես բուքը սարսռեցնում է շատերի մերկ, գրեթե բոլորովին մերկ մարմինները։ Բայց չմոռանանք ինչի համար հավաքվեցինք այսօր։ Ասենք, Էրիկ, ծնունդդ շնորհավոր։ Համոզված ես, որ քո կամքով ճանապարհը։